Ճիշտ ասած, պարոն Անտոնյան, ես ծանոթացել եմ ձեր առաջարկին, ձեր փաթեթին, նաև խոսել եմ կենթանաբանական այգու աշխատակազմի հետ։ Ես տեղյակ եմ, որ առաջարկների փաթեթ ներկայացվել է կենթանաբանական այգու կողմից 3, այսինքն մենք նույնիսկ խորհրդակցական տեսանկյունից չենք քննարկել այս կանոնադրության մեջ փոփոխություններ անելու հարցը կենթանաբանական այգու կողմի հետ, հա, եթե ճիշտ եմ ես երեք խոսել եմ, այդպիսի տեղեկատվություն կա եւ այդ առաջարկների փաթեթին իրենց կողմից նաեւ ինքս ծանոթացել եմ երեք։ Ես ուզում եմ ուղղակի հասկանալ մի բան։ Կարծես թե կենթանաբանական այգու շուրջ այդ աղմուկը, որը եղավ անցած տարի, կարծես թե մի փոքր դադարել է, հանդարտվել է։ Մենք տանք այդ մարդկանց հնարավորություն, որպեսզի այնտեղ աշխատանքները կանոնակարգեն։ Մեզ մոտ այնպիսի մի միտում կա, ես այդպես եմ տեսնում, որ ինչ լինի չլինի, մեր օրակարգում անդադ կենթանաբանական այգու հարցն է։ Մենք բազում հոակներ ունենք այդպիսի, որ նույն մոտեցմամբ եւ նույն ձևակերպումներով կարող ենք այս կամ այն հոակի կանոնադրության մեջ փոփոխություն անել։ Մենք այո ունենք դրա իրավունքը, բայց ես ուզում եմ հասկանալ մոտիվացիան ո՞րն է։ Թողնենք այդ մարդիկ աշխատեն այս պահին, այնտեղ ԺՊ է մինչ այժմ, միգուցե փորձենք այդ հարցերը կարգավորել եւ այնուհետեւ նոր, եթե դրանից հետո մենք այնտեղ այդպես խիստ խնդրահարույց հարցեր կունենանք, նոր մենք մտնենք այդ մարդկանց կանոնակարգերի մեջ եւ ես ենթադրում եմ պարզապես, եթե այդ կանոնադրության մեջ փոփոխություն անելու հարկ լիներ, կարծում քաղաքապետարանը ինքը հենց անմիջապես այդ նախաձեռնությամբ հանդես կգար։ Կխնդրեի այս հարցերի մասին ձեր պարզաբանումը, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Արաքելյան։ Նախ առաջին կետով ուզում եմ հատուկ նշել, որ այժմ գործող կանոնադրությամբ կառավարման խորհուրդը պետք է ձևավորվեր դեռ 1.5 եւ ավելի տարի առաջ։ Այն մենք հաստատել ենք 2019 թվականի փետրվարի 11-ին Երևանում հավաքվելու առանձին նիստով եւ այո դուք հիշատակեցիք բազմաթիվ խնդիրների մասին, որոնք առաջացել են կենթանաբանական այգում, որի շուրջ սրտացավ տարբեր մարդիկ, իրենց կարծիքներն էին հայտնում տարբեր հարթակներից եւ մեր գործընկերների կողմից որոշում եղավ լսել բոլորին, որպեսզի բոլոր այդ կարծիքները, մտքերը եւ առաջարկները նախ առաջին հերթին լսելի դառնային, հետո մեկտեղվեին ընդհանուր մի սեղանի շուրջ, որը տեղի ունեցավ այս տարի փետրվարի 6-ին, որի ներկա էր նաեւ Երևանի կենթանաբանական այգու տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը, բնականաբար ինքը պետք է ներկա լիներ, ներկա են նաև գլխավոր բժիշկը եւ ձեր հատուկ մատնանշած այն աշխատակազմով, որ զբաղվում է Երևանի եւ այդտեղ հենց այդտեղ ձևավորվեց այդ աշխատանքային խումբը հատուկ մարդկանցով, ովքեր ստանձն առան որոշակի շտկումներ մտցնելով, շեշտում եմ, ոչ թե կառավարման խորհուրդ ձևավորելու, այլ շտկումներ մտցնելով արդեն գործող կանոնադրության մեջ հստակեցնել կառավարման խորհրդի անդամների ցանկը եւ ուզում եմ կրկին շեշտել եւ այդ աշխատանքային խմբում էր նաեւ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը տարբեր խմորումների արդյունքում կանոնադրության փոփոխությունը իր առանձին նախագծով ներկայացվեց ուրեմն օգոստոսի 1-ին հավաքանունիստի դիտարկմանը, սակայն այն չներառվեց օրակարգում, առնվազն, եթե ոչ փետրվարից հաշվենք, առնվազն 4 ամիս այդ նախագիծը ուժի մեջ էր եւ 4 ամիս հնարավորություն կար որևէ առաջարկով հանդես գալու, փոփոխությամբ եւ տարբեր դիտարկումներ անելու։ Պետք է հատուկ շեշտեմ, որ Երևանի քաղաքապետարանի իրավաբանական վարչության կողմից ընդունվել են բացառապես բոլոր առաջարկները եւ նաեւ մի խնդրահարույց կետ ըստ երևույթին ես ենթադրում եմ որպես նախագծի հեղինակ անցյալ հավաքանունիստին չէր ներառվել օրակարգում։ Իմ կողմից որպես նախագծի հեղինակ ընդունվել են բացառապես բոլոր առաջարկները
ել չեմ ասում նաև իմ գործընկերների կողմից եւ հատուկ ելի կրկին ձեր ուշադրությունն եմ ուզում գրավել այն աշխատանքային խմբի կողմից, ովքեր ի սկզբանե այս process-ի մեջ էին։ Այդ աշխատանքային խմբում էին շրջակա միջավայրի նախարարության, բնության եւ պահպանության ընդերքի տեսչության, 3 կարևորագույն բուհերի, ովքեր ունեն համապատասխան դեկանատներն ու ամբիոնները, Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության եւ հիդրոէկոլոգիայի տնօրենը, իսկ այդ մարդիկ ամբողջությամբ լծվել էին օգտակար լինելու մեր Երևանի կենդանաբանական այգու գործունեությանը։ Եվ հավելելով, ավարտելով իմ այս խոսքը, պետք է ասեմ, որ կառավարման խորհուրդը բոլորովին չի խանգարում տնօրենի գործունեությանը, այլ հակառակը իր խիստ մասնագիտական կարծիքներով կարող է միայն ու միայն օգուտ տալ եւ իր կառավարմանը եւ առհասարակ մեր սիրելի Երևանի կենդանաբանական այգուն։ Շնորհակալություն։ Ես ուղղակի արձագանք եմ պարոն Անտոնյան, ուրեմն տեսեք, առանցնել հոակների հետ աշխատանքում վարչարարությունը եւ բյուրոկրատիան թղթաբանական այնքան մեծ է, նույնը պոակների մասով, ես ինքս պոակի ղեկավար եմ, ես շատ լավ հասկանում եմ, թե ինչ գործառույթներով են այդ աշխատանքները իրականանում եւ շատ միանման են հոակի գործառույթների հետ։ Հիմա մենք թողնենք այս կենդանաբանական այգուն, մի հատ այս մարդիկ տեսնեք ինչ են էլի անում։ Եվ որոշումներ կայացնելու առումով, երբ որ մենք մի հատ էլ ամեն որոշում կայացնելու մասով, մենք նորից հավաքում ենք այդ խորհուրդը կառավարման եւ ամեն որոշում ընդունելուց մեկը կարող է գալ, 5-ը կարող է չգալ եւ մենք նորից ավելի բարդացնում ենք կենդանաբանական այգու աշխատանքը, ես անկեղծ ասած այս մասով մի փոքր լավ չեմ պատկերացնում, այո, գիտակրթական մասով, գիտական մասով այդ հատվածը խորհրդատվական մասով շատ ողջունելի է, բայց մենք երբ որ դրան տալիս ենք արդեն ավելի լայն լիազորություններ, կենդանաբանական այգու աշխատանքի ճկունությունը մենք ավելի սահմանափակում ենք, սրա հետ չի կարելի չհամաձայնել։ Սա է ասելիքը, շնորհակալություն։ Շնորհակալություն, փոքրիկ արձագանք, հատուկ ընդգծելով կառավարման խորհրդում անդամների հստակ տեղերը եւ մասնավորապես այդ տեղերում զբաղեցրած տեխնացուների իրենց մասնակցությունը, ես չէի ցանկանա համաձայնվել են մտքին, որ այդ մարդիկ իրենց պասիվությամբ կազդեն կենդանաբանական այգու գործունեության վրա, ասեմ ավելին, որ կառավարման խորհրդում հատուկ տեղեր առանձնացված այդ կետերը իրանք այս կամ այն ձևով առնչություն ունեն տվյալ մարդկանց հետ։ Մենք գիտենք, որ 300 եւ ավելի միլիոն դրամը պատվիրակված դա արվում է շրջակա միջավայրի նախարարության միջոցով, մենք գիտենք, որ բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի հետ որևէ առնչություն չունենալ չենք կարող եւ նմանատիպ բոլոր կետերի գերատեսչությունների մասով ուղղակի ասեմ ավելին, որ ավելի է հեշտացնելու կառավարումը եւ Երևանի կենդանաբանական այգու հետագա զարգացման process-ը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ հարցը պարոն Մանրիկյան, ՀԿ խմբակցություն։ Շնորհակալություն, գործընկերս Ռիվսիմեն Արաքելյան ասեց այն ամենը, ինչ պետք է ասել, ուղղակի ես ավելացնեմ պարոն Անտոնյան։ Այո, ավելորդ բյուրոկրատական քաշքշուկ է սկսելու մեկ եւ երկրորդ այդ խորհրդի անդամները չեք կարծում, որ այդ խորհրդի անդամները իրանք հասարակական հիմունքով են լինելու եւ իրենց գնալը մասնակցելը խորհրդին կարող է բերի մի այնպիսի իրավիճակ, որ չկայանա խորհրդի նիստ, չլինի քվորում եւ որոշակի այն որոշումները, որ պետք է ընդունվեն, այդ որոշումները, այսպես ասած, այդ հրատապ նաեւ որոշումները այդ պայն չընդունվեն եւ փաստացի կենդանաբանական այգին ունենա խնդիրներ։ Խնդրեմ պատասխանեք այս հարցին։ Շնորհակալություն, պարոն Մանրիկյան, նախ կցանկանայի առհասարակ այս հոակը առանձնացնել մնացած բոլոր հոակներից իր սպეციფიკությամբ եւ առանձնահատկություններով եւ եթե փոքրիկ համեմատություն անենք բոլորովին
չորակելով այլ կառավարման խորհուրդների գործունեությունը ինձ համար առնվազն մեծ հույս է ներշնչում, որ այս կառավարման խորհրդում ընդգրկված անդամները արդեն անկախ իրենց մասնակցությունից կառավարման խորհրդում անմիջական մասնակցություն ունենալուց իրենք արդեն կապ ունեն Երևանի կենդանաբանական այգու հետ եւ այս կանոնադրությամբ եւ հստակ տեղեր տալով այդ գերատեսչությունների համար տեխնացու առաջարկելու մենք ավելի ենք հեշտացնում ձեր ասած իսկ բյուրոկրատական քաշքշոցները ասեմ թե համապատասխան որոշումների կայացումը եթե ինչ-որ մի որոշման կամ ինչ-որ մի առաջարկի դեպքում մենք պետք է կրկին շեշտում եմ ձեր բյուրոկրատական տաբանությունների արդյունքում այս կամ այն որոշումը ակնկալենք օրինակ շրջակա միջավայրի նախարարությունից մենք ունենալով շրջակա միջավայրի նախարարությունից համապատասխան ներկայացուցիչ մենք դրանով իսկ կհեշտացնենք այդ գործընթացը եւ հօգուտ Երևանի կենդանաբանական այգու այդ գործընթացը ունենա ավելի ամուր հիմքեր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Սաթենիկ Մկրտչյան, Իմ քայլը խմբակցություն։ Կարող ես սխալվում եմ, Տիկին Մկրտչյան։ Հարցը։ Պարոն Անտոնյան, կարող եք ասել, այս փոփոխության մեջ ինչն է ավելացել, որ մենք չունենք արդեն գործող կանոնադրության մեջ։ Շնորհակալություն Տիկին Մկրտչյան, շատ լավ ու նպատակային հարց եք տալիս, որովհետև 2019 թվականին ընդունված կանոնադրության մասնավորապես 3-րդ գլխում գրեթե բոլոր կետերը գրված են անորոշ եւ որևէ հստակեցումներ չկար եւ կրկին անգամ ուզում եմ շեշտել կառավարման խորհրդի անդամների ցանկը եթե այսօրվա գործող կանոնադրությամբ Երևանի քաղաքապետը որևէ հայտարարություն տարածելով պետք է ընդգրկի այս կամ այն կառավարման խորհրդի անդամի եւ չի բացառվում վաղը մյուս օրը այն արժանանա տարբեր անձնավորված քննադատությունների այս պարագայում կանոնադրության մեջ ամրագրված է հստակ տեղերը եւ կրկին ելի ձեր թույլտվությամբ ուզում եմ հստակեցնել որ այդ տեղերը ամրագրված են ելնելով տվյալ կառույցի ուղիղ կապ ունենալուց Երևանի կենդանաբանական այգու հետ այսինքն ամրագրվել է հստակ կանոնակարգը թե ովքեր են լինելու կառավարման խորհրդում եւ հստակեցվել են գրեթե բոլոր կետերը ժամկետների առումով թե երբ պետք է կառավարման խորհուրդը ձևավորվի իր ճկունության առումով որ ցանկացած ժամանակ Երևանի քաղաքապետը օրինակ հնարավորություն ունի այս կամ այն կառավարման խորհրդի անդամին փոխարինելու մեկ այլով դիմելով իր լիազոր մարմնին, այսինքն այն մարմնին, ով ներկայացրել է տվյալ տեխնացուին, այդ ճկունություն ունի նաև բուն կառավարման խորհրդի անդամները, իրենց միջև ունենալով ավելի պասիվ կառավարման խորհրդի անդամ, իրենք հնարավորություն ունեն փոխարինելու մեկ այլ տեխնացուով, կրկին դիմելով այդ տեխնացություն առաջարկող կազմակերպությանը։ Այսինքն հնարավորինս այնպիսի ճկուն հիմա ձևակերպումներ են տրված, իրավական ձևակերպումներ են տրված, որ վստահեցնում եմ կառավարման խորհրդի գործունեության կամ առնվազն, ամիսը մեկ, եթե կարելի ասել ժողով գումարելու, ինքը որևէ խանգարող դերակատարություն չի ունենա Երևանի կենդանաբանական այգու զարգացման համար մի փոքրիկ այսպիսի շեշտադրում էլ ենթադրենք, եթե կառավարման խորհրդի նիստը չի գումարվում, դա չի նշանակում, որ Երևանի քաղաքապետը որոշումներ ընդունելու հնարավորություն չունի։ Այսպիսով ես ուզում եմ բացառել, որ Երևանի կենդանաբանական այգու արդեն իսկ գործող կառավարման խորհրդում, բայց այս ներմուծված այս փոփոխությունները
կարող են խանգարել օրինակ ցանկացած տնօրենի գործունեությանը, ես սա ուղիղ ուզում եմ բացառել։ Չգիտեմ ոնց եք բացառում, եթե դեռ չի գործել եւ մենք փաստացի արդյունքներ չունենք, բայց այս խորհուրդը պետք է օգնի, թե պետք է վերահսկի, թե պետք է ինչ անի այս տնօրենին։ Ամիսը 3 քառորդ իրավազորությամբ խորհուրդ հավաքելը մենակ շատ մեծ աշխատանքային կարողություն ունի եւ առավել եւս շատ սահմանափակում է տնօրենին իր գործունեության մեջ։ Եթե կարծում եք, որ մենք սխալ տնօրեն ենք այնտեղ նշանակում, այդ լրիվ ուրիշ հարց է։ Բայց եթե մենք ուզում ենք, որ գիտենք, որ այնտեղ ճիշտ տնօրեն է, մենք տնօրենին պիտի օգնենք եւ ոչ թե ամիսը 1 խորհուրդ հավաքելու այդ եւ իրավազորության այդ բարձր շեմով դնելու եւ իրանց, այսինքն այդ մասը շատ ոչ պրակտիկ, կիրառական եւ կառավարման տեսանկյունից ուղղակի գրեթե անհնար բան եք ասում։ Ես դրա համար էի հարցնում, թե ինչ է փոխվել այս նորում եւ ինչ վերլուծություն կա հին կառավարման խորհրդի գործունեության դեպքում։ Գուցե պետք է նախ ձևավորել այս կառավարման խորհուրդը, որը մինչեւ հիմա չկա, եւ դրա աշխատանքի հիման վրա տեսնել ինչ խնդիրներ են ծագում եւ նոր բարձրացնել այդ իրավազորությունը, ամիսը 1 հավաքվելը, նույնիսկ հիմնադրամների ու ՀԿ-ների պարագայում 6 ամսվա 1 խորհրդի հավաքումը իրանից շատ մեծ կառավարչական հմտություններ պարունակող եւ ռիսկեր պարունակող բան է աշխատանքը կանգնացնելու տեսանկյունից։ Մյուս կողմից էլ պարոն Անտոնյան, այստեղ մենք այդ տնօրենին վերահսկող մի 4 օղակ ունենք, քաղաքապետը, համապատասխան վարչությունը, ավականու անդամները, տվյալ գործող կանոնադրությամբ եւս 1 խորհուրդ, այս մասով չգիտեմ ինչքանով ճիշտ է կառավարողի գործը ավելի չեմ ասում բարթացնել, որտեղ իրան վերահսկում են, այլ բարթացնել, որտեղ դեռ այդ ամենը պիտի կազմակերպի եւ իր գործունեությունը կախված է այդ որոշումներից։ Իսկ եթե որոշումներից կախված չէ, ապա դա ընդհանրապես դառնում է խորհրդակցական մարմին, որը որ նույնպես այդ խիստ չափանիշների կարիքը չունի։ Դրա համար մի խոսքով, չգիտեմ, կարծում եմ այդ կառավարման տեսանկյունից լավ մտածած չի ու լավ կլինի, որ գործեր այս խորհուրդը փորձերի հիման վրա տեսնեինք խնդիրները, դրա հիման վրա մենք անեինք նորամուծություն։ Շնորհակալություն Տիկին Մկրտչյան, արձագանք եմ ձեր խոսքին։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, կառավարման խորհուրդը պետք է ձևավորվի, որը մինչ օրս չի ձևավորվել, ավելի քան արդեն տարի ու կես է, եւ մենք սպասում էինք, թե ով պետք է լիներ կառավարման խորհրդում, որպեսզի մենք կարողանայինք, այո, ըստ անհրաժեշտության կատարել այս կամ այն փոփոխությունները, սակայն ավելի մանրակրկիտ ուսումնասիրելով կանոնադրությունը հասկացանք, որ գրված են կետեր այնպես, որ անորոշ է, թե երբ պետք է ձևավորել, արդյոք պետք է ձևավորել, բայց չէ որ Երևանի ավականին այնուամենայնիվ հաստատել է եւ որոշել է, որ պետք է կառավարման խորհուրդ լինի, այսինքն մեր բարի ցանկությունը եւ նպատակային ցանկությունը Երևանի կենթանաբանական այգուն օգտակար լինելու համար վերածվել է գուշակությունների, թե երբ այնուամենայնիվ այդ process-ը կիրականանա։ Դրա իսկ պատճառով են հստակեցումներ արվել։ Երկրորդը, կառավարման խորհուրդը ինքը չի ենթադրում պարտադիր տնօրենին վերահսկելու։ Ինքը միայն ու միայն նպատակ ունի օգնելու տնօրենին, կրկին շեշտում եմ, հօգուտ Երևանի կենթանաբանական այգու եւ հօգուտ այն կենթանիների, որոնք բնակվում են կենթանաբանական այգում, եւ տվյալ կենթանին դիցուկ ինքը հեչ մեղք չունի, թե ով կգա տնօրենը եւ ով կբերի այնպիսի մի ծրագիր եւ այնպիսի մի նորաբուծություն, որ տվյալ կենթանու միջավայրը եւ ապրուստը կբարելավի եւ կհամապատասխանի միջազգային չափանիշներին։ Բայց կառավարման խորհրդի անդամների խիստ մասնագիտական մասնակցությունը այն հավելյալ անգամ կաջակցի այս կամ այն տնօրենին ընդհանուր նպատակներին հասնելու համար։ Սա է։